Յուրաքանչյուր ոք կարող է ինտերնետ միջավայրում հավաքելով armeps.am shift ppcm հասցեն, մուտք գործել հաշվետվական մոդուլ և ստանալ այս բաժիններում տեղակայված տեղեկատվությունը։ Դա պետական գնումների նոր էլեկտրոնային համակարգն է եւ այնտեղ առկա է պետական գնումների մասին գրեթե ամբողջ տեղեկատվությունը, ամփոփ հաշվետվությունը, գնման ընթացակարգերի վերաբերյալ տվյալները, ընդհանուր հայտերի, մերժվայթայտերի քանակը, մասնակիցների ցանկը, գրաֆիկներ եւ այլն։ Ֆինանսների նախարարությունն այսօր պետական կառույցների աշխատակազմի ղեկավարներին ներկայացրեց էլեկտրոնային նոր համակարգը։ Բոլորը գիտեք, որ գնումների գործընթացը գտնվում է Հանրապետության նախագահի ուշադրության կենտրոնում և նաև կա Հանրապետության վարչապետի հանձնարարականը, որպեսզի գնումների ընթացակարգը համապատասխան բարեփոխումների միջոցով լինի թափանցիկ, վերացվեն այն ռիսկերը, որոնք կարող են տեղի ունենալ։ Գնումների գործընթացի բարեփոխումներն ընթացել են օրենսդրական դաշտի բարելավման, համակարգի կատարելագործման և միջազգային պարտավորությունների կատարման ուղղությամբ։ Այս գործողությունների արդյունքում աճել է գնման գործընթացների մասնակիցների միջին ցուցանիշը, նվազել են հայտերի մերժման, ինչպես նաև մրցույթները չկայացած հայտարարելու դեպքերը, էականորեն աճել է համակարգի թափանցիկությունը։ Իդեպ Հայաստանը ԵԱՏՄ միակ անդամ երկիրն է, որը նաև առևտրի համաշխարհային կազմակերպության անդամ է։ Այն գնման ընթացակարգերի նախապայմաններ է սահմանում, որոնք նախատեսվում են գնումների մասին նոր օրինագծով։ Նոր օրենքով կնվազեցվեն գնման տեսակները, կհստակեցվի անբարեխիղճ ընկերություններին սև ցուցակում ընդգրկելու կարգը, կանկախացվի բողոքարկման խորհուրդը։ Իսկ ներկայում, երբ արդեն բոլոր պետական կառույցներն ու քաղաքային համայնքներն ընդգրկվել են գնումների էլեկտրոնային համակարգում, ֆինանսների նախարարության գնահատմամբ մեծացել է թափանցիկության ու վերահսկելիության աստիճանը։ Էլեկտրոնային գնումների համակարգի միջոցով գործընթացները կազմակերպելիս պատվիրատուն հնարավորություն չի ունենում տեսնել այն մասնակիցներին, որոնք մրցույթներին մասնակցելու նպատակով ներկայացնում են գնման հայտեր, իսկ դա ինքը ըստ էության արդեն ամբողջությամբ ապահովում է կամ իր մեջ պարունակում է հակակոռուպցիոն գործողությունների նվազեցման ուղղված քայլեր։ Վիճակագրությունն ի դեպ էլեկտրոնային համակարգի օգտին է։ Օրինակ 2 տարի առաջ 100 մրցույթին միջինը 270 ընկերություն էր մասնակցում, իսկ արդեն անցած տարի 320, իսկ մենաշնորհային գնումների կանոնակարգման ուղղությամբ նորություններ դեռևս չկան, սակայն հրատապության հիմքով պայմանավորված մեկ անձից գնումները նույնպես իրականացվում են էլեկտրոնային համակարգի միջոցով։ Այդ տեսակի գնումներն ի դեպ նվազել են համարյա կիսով չափ։ Այլևս բացառված է կոնկրետ անձից դիմել եւ գնային առաջարկ ստանալով ինքել պայմանագիր, այսինքն ներդրվել է գնանշման իրականացման մեխանիզմ ու դա իրականացվում է էլեկտրոնային համակարգի միջոցով։ Պետական գնումների էլեկտրոնային համակարգն էապես բարելավում է նաև բյուջեի պլանավորման արդյունավետությունը, իսկ հասարակական կառույցները պետբյուջեի կատարման վերահսկողության ավելի մեծ հնարավորություն են ստանում։ Արմինե Ուդումյան, Էդգար Դավթյան, Առաջին ալիք։